Հարգելի դիտողներ, շարունակում ենք ոդքասթը, ինչպես արդեն տեղեկացրել էի, հյուրընկալել եմ ՀԿ գործադիր մարմնի անդամ Էդվարդ Շարմազանովին, բարև ձեզ պարոն Շարմազանով, ուրախ եմ ձեզ հյուրընկալելու համար, վաղուց եթերում չէինք խոսել։ Տեսեք, վերնագրել ենք ոդքասթը քաղաքական բռնաճնշումների նոր ալիք, չնայած վերջին շրջանում մենք ապրում ենք այդ ալիքների մեջ, ալեկոծումների մեջ, հիմա շատերը փորձում են հասկանալ, թե ինչ է կատարվում։ Լավ, ընտրությունները ավարտվեց, կարողացավ շատերի գնահատականով, քվեագողության միջոցով, ԲՀԿ-ին այնտեղ մանդատներից զրկելով ձևավորել իշխանություն։ Մտածում եմ, որ դե լավ, հիմա դրանից հետո հալելոց կսկսվի, կմեղմանա, բայց մենք հակառակն ենք տեսնում, այսօր ինչպես արդեն նշեցինք, խոզարկեցին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, ձերբակալեցին նրա որդուն, իրեն, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին հրավիրել են հակակոռուպցիոն կոմիտե հարցաքննության, այսինքն նկատում ենք, որ այդ ամեն ինչը չի դադարում եւ պետք է նաեւ նշել, որ այդ լյումպենյան մտածողությունն ու քարոզը իր մոտ ստացվում է, որովհետեւ շատ-շատերը հիմա կարող են ուրախանալ, որ ինչ որ մի հարուստի, իդեպ կարևոր չի, քաղաքական դեմք է այդ հարուստը, թե քաղաքական դեմք չէ, եւ ընդհանրապես հարուստ է թե հարուստ չէ, ունեզրկում են, նվաստացնում են, իր խոսքերով կզսնում են, դրանից իրենք, չգիտեմ, երևի բավականություն են ստանում։ Կա մեր հասարակության մեջ մի ստվար այդպիսի զանգված, որը ձևավորում է իր սոցիալական բազան։ Պարոն Շարմազանով, ինչ է կատարվում ըստ ձեզ։ Ասեմ, նախ շնորհակալ եմ հրավերի համար, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Առնվազն քաղաքական կարճատեսություն պետք է լինի փորձառու քաղաքական գործիչների ու մեկնաբանների կողմից, կարծել, որ ընտրություններից հետո ցնհալ պետք է գնա, ինչու, որովհետև ցնհալի համար պայմաններ չկա։ Նիկոլ Փաշինյանը եւ նրա արտաքին պրոտեժեները չեն հասել իրենց նպատակին, իսկ նպատակը ո՞րն է։ Ես ասել եմ, մեկ անգամ չէ ձեր եթերում, ասել եմ, որ 18 թվականի այս իշխանապողությունից հետո, որոնք իրանք կոչում են թավշահեղափոխություն, Միացյալ Նահանգների ազգային անվտանգության գծով նախագահի խորհրդական Ջոն Բոլտոնը այն ժամանակ ասեց, եկավ Երևան եւ հայտարարեց, որ հայ ժողովուրդը եւ Հայաստանը պետք է հրաժարվեն իրենց պատմական գաղափարներից։ Այդ բանալի բառը պատմական գաղափարներից հրաժարվելն է եւ փուլային տարբերակով Նիկոլ Փաշինյանի իշխանությունը գնում է այդ ճանապարհին։ Հիմա եթե առաջի փուլում դա քողարկված էր, եթե առաջի փուլում դա հայնասիրության կամ կեղծ հայնասիրության քողի տակ էր, ապա նրա սափրվելուց հետո կամ եթե կուզեք Արցախի հայաթափումից հետո սա արդեն որևէ քողարկելու բան չկա։ Եթե 2021 թվականին նա գնում էր ընտրությունների Շուշիի եւ Հադրութի դեօկուպացիա, Արցախի անջատում հանուն փրկություն, հիմա պարզ ասելա, որ երրագլուխ դևերին ներողություններ կրկնության համար պետքա Պաջեմ, ես անեմ, անեմ, շատ գրեիք բառ է օգտագործում, ոչ եթերային, այո, ոչ եթերային իշտենք այդ մակարդակի եւ ամենակարևորը հիշենք, որ ամիսներ առաջ Իլհամ Ալիևը տվեց հարցազրույց եւ ասեց, որ Հայաստանում փորձում են գլուխ բարձրացնել ռևանշիստական ուժերը, այդ ռևանշիստական ուժերը դրանք ազգային ուժերն են, ոչ միայն քաղաքական ուժերը, այլ նաեւ եկեղեցին, եւ ասեց, եթե Հայաստանի իշխանությունը այդ ռևանշիստների հարցը չլուծի, ես կփորձեմ լուծել։ Երկրորդը, մի քանի անգամ նա նշեց, որ խաղաղություն պայմանագիր կոչված է, չի կնքվելու Ադրբեջանի կողմից, մինչև Հայաստանը չփոխի իր սահմանադրությունը։ Հիմա ընտրությունները ճիշտ է ինքը հաղթել է, մի մասը ասում են դա Ռուսիան հաղթանակ է, իրանք ցնցում են այդ հաղթանակից, բայց խնդիրը դեռ չի լուծվել։ Ինքը այս փուլում չունի սահմանադրական մեծամասնություն, ինքը չի կարող գոնե դե յուրե սահմանադրություն փոխել, գոնե պարլամենտով եւ դեռ դեմը հանրաքվե կա։ Այսինքն ինքը իր տնային աշխատանքը չի կատարել այս իշխանությունը։ Իսկ այս իշխանությունը այսօր պարլամենտում հայտարարել է, որ երրորդ հանրապետություն չկա, չորրորդ հանրապետությունը դա փաստ է, անկախության հռչակագիրն է, որը 36 տարի հայ ժողովուրդը ապրել է այդ անկախության հռչակագրով ու ապրում է ու դավանել է այն սկզբունքներին ու արժեքների, որոնք գրված են անկախության հռչակագրի մեջ, իսկ հիշեցեմ, որ անկախության հռչակագրի մեջ ոչ միայն դեկտեմբերի 1-ի մասին կա, ոչ միայն կա ցեղասպանության միջազգային ճանաչման մասին, ոչ միայն կա ժողովրդավարական արժեքների իշխանության տարանջատման եւ այլն, այլ նաեւ կա Արևմտյան Հայաստան, Արարատի Արևմտյան Հայաստանի։ Եվ առաջի անգամն էր, պարոն Շարմազանով կներեք ընդհատելու համար, որ երևի երկրի ղեկավարը
ոչ մի տող չասեց անկախության հռչակագրի ընդունման։ Սա ուղղակի մեսիջ է, որ այդ փաստաթուղթը ստեյցիան որովհետև տեսեք, ինքը այսօր թե երեք պարլամենտում հայտարարեց, որ անկախության հռչակագիրը անկախության մասին հռչակագիր չի։ Դա ական էր դրված Հայաստանի անկախության։ Տեսնում եք, այսինքն ամբողջ Ղարաբաղյան շարժումը, ամբողջ 36-ամյա գործունեությունը մի կողմ, հիմա ինքը որ Արցախը հանձնել է, ճանաչել է Ադրբեջանի մաս, Հայաստան 240 քառակուսի կիլոմետրը գտնվում է ադրբեջանական օկուպացիայի տակ, Հայաստանը ինտեգրում է թուրք-ադրբեջանական աշխարհ, այդ անկախությունն է, բայց որ 36 տարի գարնվազը մինչև 20 թվականը կամ մինչև իրակալը 18 թիվը մենք ունեցել ենք երկու հայկական պետություն, Հայաստանի հետ հաշվի են նստել բոլոր երկրները 15 թվականին 100-ամյակ ա եղել ցեղասպանության միջազգային ճանաչման, որին ներկայ ա եղել Սերժ Սարգսյանի հրավերով եւ Վլադիմիր Պուտինը Ռուսաստանի Դաշնության նախագահը եւ Ֆրանսիայի նախագահ Ֆրանսուଆ Օլանդը այդ սա խեչ։ Հիմա կարճ կապելով խոսքս ասեմ, որ պարոն Մալխասյան ջան, շատ ակնհայտ է, ինքը իր տնային աշխատանքը դեռ չի կատարել։ Այն մարդիկ, այն ուժերը, որոնք խանգարելու են կամ խոչընդոտ են հանդիսանալու նրան անցնցում կամ առանց խնդիրների կամ առանց մեծ ջանքերի անցկացնել սահմանադրության փոփոխության հարցը, նա ինչ պետք է անի։ Մի կողմից հեղինակազրկում է, շինծու մեղադրանքներ ներկայացնում, մյուս կողմից իր ամբողջ մեքենան պետական օգտագործում է այդ մարկանց, այդ գործիչների վրա քրեական գործեր հարուցելու, դատելու, կալանավորելու, որ սովորական քաղաքացին, թեկուզ ազգային մտահոգ քաղաքացին, ինձ միաստ ասում են, եթե այս X գործիչին բռնել են, ես ում որ ինչ չբռնեմ, խելոք նստեմ։ Վախի մթնոլորտ է։ Եվ ակնհայտ է, որ վախի մթնոլորտ է։ Մի կողմից ինքը ժողովրդին վախեցնում է պատերազմով, ինքն էլ չէ որ ասում, եթե ես չունենամ սահմանադրական մեծամասնություն, սեպտեմբերին այսօր ամսի 25-ն է։ 5 օրից պատերազմ լինելու ըստ իրա պետք է պատերազմ լիներ։ Պարոն Շարմազանով, թույլ տվեք հակադարձել իր բառամթերքով, ինչքան էլ ծանր լինի։ Տեսեք, դուք ասում եք նախկինում Հայաստանը գործոն էր, այստեղ գալիս էին օտարերկրյա ղեկավարներ, այսինքն ինքը իրենից ինչ-որ բան ներկայացնում էր որպես պետություն։ Բայց Նիկոլ Փաշինյանի գնահատմամբ մենք վերջին 30 տարում եղել ենք վասալ Ռուսաստանի, չգիտեմ, գավառ ինչ-որ, եւ հիմա ավելի քան ինքնիշխան ենք, ավելի քան անկախ ենք, դուրս ենք եկել ռուսական կապանքներից, ստալինյան հայրենասիրության ճիրաններից, որոնք կարծրատիպեր են, միջալյուց դա շատ կարևոր է, ինչու եմ դա ասում, որովհետև ինքը նշում է, որ երբ ինքը եկավ հայ ժողովուրդը նահատակ ազգ էր, այդպես էր ապրում, էլի, այդ դրանով հպարտանում էր։ Ինքը հայ ժողովրդին դուրս բերեց նահատակ ազգ լինելու այդ հոգեվիճակից կամ կարգավիճակից, տվեց երջանկանալու ռեսուրսներ, թե տնտեսական, թե հոգևոր, չգիտեմ այդտեղ հոգևորը որն է, եւ ի վերջո մի բան ձևակերպեց, որը շատ շատերին ինձ թվում է հաճելի է, ասում է, «Էլ ինչ եք դուք տանջվում հայրենիք, չգիտեմ, հող պահել, հայրենասիրություն եւ այլն, երբ կարելի է ուղղակի ազատվել այդ ամբողջ կարծրատիպերից, ցեղասպանությունը, մյուսը, հարևանների հետ լավ լինել, խաղաղ ապրել ու բալկոնում նստած շորտիկով սուրճ խմել։ Ով չեր ուզենա, ով է ուզում գնա զոհվի հայրենիք պահի, եթե դրա փոխարեն կասենք բալկոնում նստել ու սուրճ խմելու տարբերակը շորտիկով։ Տեսեք, այնքան երկար, ես խորը հարց տվեցիք, թույլ տվեք պատասխանեմ հերթով էլի մի քանիսը բան կար։ Տեսեք, առաջինը նահատակազգ եւ անտարբերազգ։ Նախ նահատակազգի իմաստը այդ մարդը չէ հասկանում։ Դե ըստ իրեն եկան հասկանում, որ պապին է բացատրել։ Նահատակը դա զոհը չի։ Հանուն դեռ Վարդան Մամիկոնյանը 5-րդ դարում տվել է հանուն ազգի, հայրենիքի եւ աստծո նահատակության բանաձևը դատանում է դեպի հավերժություն, ասա մայ իմացալ անմահությունն է։ Եվ միայն հայ ժողովուրդը չունեցել ունի նահատակներ։ Այդ հրեա ժողովուրդը Իսրայելը նենց ապուշ են, էլի, սա որ ամբողջ աշխարհը հոլոկոստի ճանաչման գործընթացն են սկսում։ Հույները նենց ապուշ են, որ կամ աշխարհում գործողություններ են իրականացնում ճանաչելու հույների Պոնտոսից ցեղասպանությունը։ Այսինքն նահատակությունը դա զոհը չի էլի հենց այդպես գառնուկի նման գլու նահատակությունը գիտակցված հանուն ազգի
եւ հանուն քո վաղվա ապրելու, նահատակը դա հարություն գնացողն է, նահատակը դա մեր Հիսուս Քրիստոսն է, մեր հերոսներն են։ Եվ ոնց կարող է նահատակությունը ձեռարնել։ Եվ երկրորդ, ավելի լավ է նահատակ ազգ լինել, թե լինել բան, անտարբեր կամ անդարտասկ։ Ես հիշում եմ, երբ որ Փաշինյանն ասեց, Հռոմի Պապը, որ ինձ ասեց, դուք նահատակ ազգ եք, ես վատ զգացի։ Հռոմի Պապը նահատակ ազգ ասելով, դա ամենամեծագույն գնահատականն է տվել հայ ազգին, որովհետև ամենամեծագույն պատիվն է հանուն Հիսուս Քրիստոսի նահատակվել, հանուն ճշմարիտ Աստծու նահատակվել, եւ Հռոմի Պապը դա է ասել։ Մեծագույն պատիվը նահատակություն դա ուղիղ ճանապարհ է դեպի դրախտ։ Ինքն էլ խոսում է, որ ինքը քրիստոնյա է, դե ամեն օր եւ սաղմոսը դա հասկանում է, սա երկրորդ, որևէ մեկը չի ասում կոնֆլիկտ ա, այս կոնֆլիկտները մենք չենք ստեղծել։ 30 տարի մեր պետությունը առաջացել է Ղարաբաղյան շարժումից։ Հայաստանի Հանրապետությունը, այս երրորդ հանրապետությունը, ծնունդ է Ղարաբաղյան շարժման, ծնունդ է անկախության հռչակագրի, եւ մենք այնտեղ տվել ենք, մեր անկախության հայրերը տվել են այն արժեքային համակարգը, որին մենք պետք է դավանենք, եւ անկախ նրանից ՀՀՇ ես, դաշնակցական ես, հանրապետական ես, թե այլ կուսակցության ներկայացուցիչ ես, գոնե կոնսենսուս է եղել մինչեւ այս մարդու գալը, որ անկախության հռչակագիրը դա մեր կարմիր գիծն է եւ դա մեր սրբության սրբոստն է։ Եվ այսօր կանգնել անկախության հռչակագրի մասին տենց խոսալ, ես չգիտեմ, սա մեր վերջն է։ Եվ ես այսօր գալուց առաջ պետք է միջազգային լրատվամիջոցներն եմ հարցազրույց տվել, նայում էի թերթում էի նաև ադրբեջանական մամուլը, այս մեր նախկին ղեկավարներին, ընդդիմության առաջնորդներին կալանավորելու գործով, մեկ ադրբեջանական մամուլն է ցնցում, մեկ էլ այսօրվա իշխանական բաներ ակտիվիստները։ Ինչների վրա եք ուրախանում։ Նենց են ուրախանում, որ նախագահներին հրավիրել են կամ կալանավորել են կամ մինչև այդ օպոզիցիոն գործիչներին կալանավորել են, ոնց որ բանը Շուշին հետ ազատագրացել են։ Բայց իրենք բան Շարմազանով շատ անկեղծ Սասունը Միքայելյան հայտարարել էր, որ Թավշա այսպես կոչված հեղափոխությունը ավելի կարևոր է, քան Արցախի բան հերոսամարտը։ Այսինքն այդ մարդիկ այն ժամանակ հələ ասել էին, էլի, ես չգիտեմ հիմա ինչի վրա են զարմանում, բայց ես չեմ զարմանում։ Ես ասեցի, որ 18 թվականից ես եթե զարմանայի 18 թվականի ապրիլի 23-ից ընդդիմություն չէ լինի։ Ես զարմանում եմ, որ մարդիկ հիմա այդ են ասում, վայ Նիկոլ Փաշինյանը բռնում է, վայ ասես 4-րդ հանրապետություն, այս է հորացում մեռնեմ։ 1000 անգամ ասել ենք։ Սրա դեմը հնարավոր է առնել, թե հնարավոր չէ առնել, որովհետև հիմա ոնց նայում ենք, ասենք, այս բռնաճնշումների մակարդակը երբեք Հայաստանում չի եղել, ուժային համակարգի օգտագործումը քաղաքական նպատակներով այս ծավալի երբեք չի եղել, գրաքննություն սոցիալական ցանցերում, լրատվամիջոցներում կարծում եմ երբեք չի եղել, որովհետև եթե մարդիկ արդեն սոցիալական ցանցերում ստատուս գրելու համար կարող են ձերբակալվել, չգիտեմ, խոսքի ազատ խոսքի վրա սահմանափակումներ դրվի, դա արդեն ինքնագրաքննության ինչ-որ մի հատ ալիք է աշխատում, շատ-շատերը արդեն մի բան գրելուց հաստատ 1000 անգամ մտածում են, այ կարող է սրա համար բռնեն կամ չբռնեն։ Տեսեք, մենք զարմանում ենք, զարմանալի կլեր այս ամեն ինչը, եթե մենք ապրենք ժողովրդավարական հասարակությունում։ Այս անկախ նրանից, որ եվրոպական գործիչները Հայաստանը անվանում են ժողովրդավարության բաստիոն, այդ նաև այսօրվա կառավարիչները, Հայաստանը շատ ճիշտ նշեցիք, հիբրիդային երկիր է եւ դա միջազգային զեկույցներում է նաև արևմտյան, որ հիբրիդային երկիր է։ Այստեղ ժողովրդավարության օրենքները չեն գործում։ Այստեղ ոչ կա ամեղության կանխավարկած, ոչ կա քրեական գործի գաղտնիություն։ Ով ինչ ուզում խոսում է, քաղաքական գործիչ է, կանգնում է եթերով իշխանական գործիչը, հելնում է քրեական գործից խոսում, որ դա քրեական գաղտնիք պետք է լինի, ասիկա նախաքննական գաղտնիք է, ով ինչ ուզում խոսում է, մինչև քննչականը կամ ԱԱՑ-ն կամ մեկ այլ ուժային կառույց պաշտոնապես բան պետք է, չէ՞, մինչև այդ մարդիկ պետական կառույցները դեռ պաշտոնական բան չգրած, մենք արդեն տեսնում ենք, որ սլիվ է գնում, մամուլում արդեն իմանում են։ Եթե ԱԱՑ-ի կամերաների տեսագրությունը կարող է հայտնվել համացանց կամ ինչ վերաբերում է հնարավոր է թե հնարավոր չի։ Նախ ֆիքսենք մի բան, որ մենք ապրում ենք քաղաքական ռեպրեսիաների փուլում եւ յուրաքանչյուրս պետք է չզարմանանք ու պատրաստ լինենք նոր ռեպրեսիաների։ Յուրաքանչյուրը, այստեղ գիտես ոնց է, այստեղ ոչ իրավագիտություն կա, ոչ իրավունք կա։ Մարդիկ կարան քննեն արտանա, որոշեն, որ X մարդը պետք է քրեական գործով ասում, ինքն ասում, ինքն իրաց խանգարում է, պետք է գնա։ Պետք է գնա, հետո կերևա։
Հիմա հնարավոր է թե հնարավոր չի։ Տեսականորեն ամեն ինչ հնարավոր է։ Բայց գործնականում Բայց գործնականում այս բանը շատ դժվար է։ Որովհետև կա, ասեմ, կա ռեսուրսների անհամաչափություն։ Այսօր ինչ է տղի ունենում։ Այսօր ինքը խիա պայքարում է գործիչների դեմ, այդ քաղաքական ուժերի դեմ։ Պայքար ինքը ռեսուրս է, ինքը մենակ ֆինանսական չէ, ինքը մտավոր, ոսկե պատիլն է, ինքը այն մարդկանց, ովքեր որ կամ են քաղաքական միավորներին, ովքեր որ կարող են իրենցից ռեսուրս ներկայացնել, ովքեր կարող են հավաքել իր շուրջը հասարակության ազգային հատվածին կամ ազգային մտածող հատվածին, ինքը չեզոքացնում է։ Այդ դեպքում հավասար պայմաններ չեն, տեսեք, վերջերս ֆուտբոլի աշխարհի առաջնություններ ֆուտբոլային լեզվով ասեմ, երբ որ երկու թիմ ֆուտբոլ են խաղում, մի թիմը 11-ի փոխարեն խաղում է 17 հոգով, մրցավարը աշխարհագում։ Այդ թիմը 17 հոգով որոնում է, ավսայդից ինչքան գոլ է խփում հաշվում են։ Մյուս թիմը 11-ի փոխարեն 5 հոգով է խաղում։ 5-ից 4-ն էլ արդեն դեղին իտակ են, մնացածն էլ վնասվածքում են խաղում, ինչ ուզում անում են։ Հնարավոր է այդ 4-ը։ Գործնականում շատ բարդ է, չէ՞։ Հիմա տեսեք, այդ մրցավար արևմուտքն է։ Արևմուտքը աշկ է փակել, ասինքն ոչ Չինաստանը, ոչ Իրանը, ոչ Ռուսաստանը երբեք հայտի չեն եղել ժողովրդավարական արժեքներ արտահանելով կամ դրա մասին, դրա պաշտպանության թեզերով արկել։ Երբեք ասեն գնահատական չեն տվել։ Չեն էլ տվել, ասինքն երբևէ մենք դա իմացել ենք։ Առաջամարտիկ է այդ գործը եղել է միջազգային կառույցների արևմտյան։ Եթե այսօր եկեղեցու վրա հարձակվում են, ավազանի անունով դիմում են, Եվրոպան բան չի ասում։ Եթե մենք ուզենք բազում քաղաքական բանտարկյալներ, Եվրոպան լուռ է։ Երբ որ կա ամեղության կանխավարկածի կոպիտ խախտում, միջազգային կառույցները լուռ են։ Երբ որ կա ատելության խոսք, լուռ են։ Երբ որ ուղիղ կերպով գործադիրի ղեկավարը, ԲԴԽ ղեկավարը SMS-ա գրում, ու այդ միջազգային իրավապաշտպան կառույցները, եվրոպական կառույցները ժողովրդավարական լուռ են, մենք ինչ ենք սպասում։ Սա արդեն կա անհավասար պայմաններ։ Ես հիշում եմ մեր իշխանության եղած ժամանակ, պարոն Մալխասյան, երբ որ մի հատ փոքր բան էր լինում, Հայաստանում էլ իրավապաշտպան կառույցը, եվրոպական էլ միջազգային էլ կառույց չկար, որ հայտարարության հետևից չաներ։ Բացի դրանից ինձ թվում է նաև ներքին խողովակներով, հա։ Իհարկե։ Այդ ասեցիք, ես հիշեցի, հիմա վերջին շրջանում բանակում անընդհատ տեսնում ենք սպանություններ, ինքնասպանություններ, մեծ աղմուկ է բարձրացրել, ու ես հիշեցի մի դեպք, ես անվանական հիմա կասեմ, Արթուր Սաքունց անունով մի երևույթ կար, որը իրեն ներկայացնում էր իրավապաշտպան, քաղաքասարակության ներկայացում, մինչև հիմա երևի այդպես ներկայացնում է կամ ինչ-որ մի քանի հոգու հավատացրել է, որ ինքը այդպեսին է, թվականը չեմ հիշում եմ, երբ Սևան Երևան ճանապարհին զինվորի որ նախարար Սեյանը գնաց Վլադիմիր Գասպարովը զինվորի դիակը բերում էին ծնողի հետ Երևան թափորով, ու ես հիշում եմ, թե ինչպես էր շահարկվում այդ ամեն ինչը, ինչպես էր այդ քաղաքասարակություն կոչվածը աղմկում, երևի միջազգային կառույցներ, ինչ լուտանքներ ասես թափում էին հայկական բանակի հասցեին։ Պարոն Մալխասյան, ինչ եք հեռու գնում։ 16 թվականի ապրիլյան պատերազմը փայլուն հաղթանակ էր, կոնկրետ Խաչատուրովը որպես շտաբի պետ ինքն է ֆիլմում պաշտոնապես հայտնել, որը 5-րդ ալիքն էր եթեր տվել, դա հաղթանակի ապրիլը, պարոն Խաչատուրովը Յուրին, որը գլխավոր շտաբի պետ էր այն ժամանակ, հստակ այդ ֆիլմում պատմում է, որ Ադրբեջանի շտաբի պետը գնում է Մոսկվային, խնդրում է Մոսկվայի միջնորդությամբ տեղի ունենում զինադադար, Ադրբեջանը եւ դիվանագիտական սեղանին եւ մարտի դաշտում ֆիասկո է ապրում, 400 հեկտարի համար Հայաստան էլ մարդ չէր մնացել, որ այն ժամանակ մեզ չքննադատել։ Բայց այդ մարդիկ երբ որ Նիկոլ Փաշինյանը նոյեմբերի 9-ի Մգրիչի հարվածով Արցախի մեծ մասը տվեց։ 22 թվականի հոկտեմբերի 6-ին էլ Պրահայում Մակրոնի, Էրդողանի, Ալիևի մասնակցությամբ Արցախը հանձնեց Ադրբեջանին, ճանաչեց Ադրբեջանի մաս։ Դուք դրանցից ծպտուն լսել եք, դրանց մեծ մասից։ Ես չեմ լսել։ Դե ինչի մասին, ասում է, кто платит, тот и заказывает музыку։ Ով որ փողը տալիս է, նա էլ երգը պատվիրում է։ Հիմա այդ մարկանց անուններ եք տալի գործիչների։ Կարծում դուք այդքան միամիտ չեք էլի։ Չէ, ես Նրանց խնդիրն է եղել
նրանց ուղղակի ցույց եմ տալիս, որ հիմա այդ մարդիկ լուր են, նույն քաղ բանտարկյալների հետ կապված, նույն այդ անձնավորությանը, մեր Արեգնազ Մանուկյանի հետ կապված։ Այո, անչափահաս, այո։ Ինքը ասում է դա ինչ թեմա է, որ ես դրա հետ կապված ինչ որ բան խորանամ։ Որտեղ ընդեղից ասել են, որ չի կարելի այս թեմայով խոսել։ Դե հիմա թող բոլորը տեսնեն այդ ամեն ինչը, թե ինչ գաղճ իրականության մեջ էինք մենք։ Երբ որ ես պարլամենտում միակ միկրոֆոն էի անջատում, օրենքում սահմանված կարգով, միգուցե ես երբեք ոչ ՊՊՑ-ին եմ հրավիրել, ոչ անվտանգությանը, ոչ ուժ եմ կիրառել, չէ, ամենամեծ սանկցիան, որ արել եմ, կարող է այդ պայն, ոչ մեկին նույնիսկ մեկ ժամով խոսք իրավունքից չեմ զրկել, այդ պայն մարդը խոսել է, ժամանակ անցել է, միկրոֆոնն անջատել եմ։ Դու տենար այդ իրավապաշտպան կազմակերպությունները, ժողովրդավարության բաները, օ, Շարմազանովը, ավտորիտար ռեժիմ, բա ուր եք մի։ Բա ուր եք։ Այդպեսի բան եղել է։ Պատգամավորներին բռնում, ծեծում, երբ ուզում հեռացնում են, երբ ուզում չեն հեռացնում, նիստ վարողը ինչ ուզում խոսում, ինչ ուզում չխոսում, դառել են բան։ BBC մեկնաբան, ով խոսում է իրանք հետը հավասար մեկնաբանում են։ Հարցին պատասխան չեղավ, պարոն Շարմազանով։ Հիմա լավ, ինչպես կանգնեցնել այս ամեն ինչ, ինչ լուծումներ կա։ Նախ պետք է մեր հասարակային վիճակի տպավորություն ստեղծել։ Իհարկե, շատ բարդ իրավիճակ է։ Ես պատրաստի դեղատոմսեր չունեմ։ Առաջինը մենք պետք է վերաիմաստավորենք։ Մենք պետք է հասկանանք, մենք ասելով ես եւ դուք չէ։ Հասարակությունն էլ պետք է հասկանա ինչա կատարվում։ Մենք դանդաղ դգահավիժում ենք։ Եթե Աստված մի արասցե Նիկոլ Փաշինյանի թիմին հաջողվեց հանրակրվեն հասկացնել եւ հրաժարվել սահմանությունից ու անկախության հռչակագրից, դա կլինի մեր 35 տարվա պայքարի խոսքը հանրապետականի ծեր կամ մեկի մասին չի։ Մեր ժողովրդի այդ պայքարի դագաղի մեջ վերջին մեղը։ Այսօր մի բան պետք է հասկանանք։ Անդիմադիր ուժերը հնարավորինս կամ ազգային ուժերը պետք է առաջնային երկրորդականից տարբերակեն։ Կա առաջարկ ոչից տապ ստեղծել, չեմ ասում, բայց մի բան հասկանել է, անկախության հռչակագիրը պետք է պաշտպանել։ Պետք է քարոզել ժողովրդի մեջ, որ սիրելի ժողովուրդ, սա ոչ հանրապետականին է, ոչ ՀԻՇ-ին է, ոչ դաշնակցությանն է, ոչ մեկին է, սա մեր հավաքական հայ ժողովրդին է, այս անկախության հռչակագիրը եռաբլուրում պարկած տղեկինն է առաջինը։ Բա որ ասեց, եթե դա չփոխվի սահմանադրությունը, պատերազմ է լինելու, եթե չփոխվի Եվրամիություն չեն գնալու։ Իսկ որ վաղը ասի, եթե բանը մեսրո մաշտոցից չհրաժարվեք պատերազմ լինելու, եթե չեմ կասկածում, ես ասել եմ, եթե էս չանեք պատերազմ լինելու, եթե էս չանեք պատերազմ լինելու, եթե Երևանի գլխավոր փողոցը Հեյդար Ալիևի անունով օրինակ կամ պատերազմ լինելու, օրինակ, հասկանում եք։ Այսինքն մենք մի բան պետք է հասկանանք, այսօր Հայաստանում ինչ կատարվում է, դա ադրբեջանա-թուրքական նարատիվ է։ Ինչ ասել Ալիևը միշտ կամ ադրբեջանական establishment-ը, ասել են ախպերից Ղարաբաղը ձեր ինչին է պետք։ 5 միլիարդը տանք, 6 միլիարդը տանք, Հայաստանը սարքենք պրախադնոյդ որ բանտուրքից մի արմար, խողովակները գցենք, փող կաշխատեք էլի։ Բայց հիմա ինքը նույն բանն ասում։ Դե այդ եմ ասում, Ալիևը ուղղակի այդ ամեն ինչին կարանք հետևենք բալկոնում շորտիկով, կոֆե խմելով այդ ամեն ինչին։ Բայց դա համաձայնում եք, որ գրավիչ է հեռանկարում։ Հիմա այսօր վիճակագրական տեսեք, բայց այսօր նույնիսկ այս ընտրությունները մենք պետք է մի բան հասկանանք։ Մի նույնիսկ այս ընտրությունները ցույց տվեցին, որ այս շանտաժի, այս սպառնալիքների, այս վախի մթնոլորտի մեջ 600,000 մարդ գնում եւ դեմակրտում Նիկոլ Փաշինյանին։ Մի այդքան էլ կամ մի քանի 100,000 չի մասնակցում։ Այդ չմասնակցողները Նիկոլ Փաշինյանին զեն չէին տալու։ Սա է ընդդիմության խնդիրը պետք է լինի եւ ընդդիմության առաջամարտիկների, նրանց ովքեր որ մեծ հույսեր են առաջացրել եւ մեծ ամբիցիա ունեն, լավ իմաստով եմ ասում։ Նրանց խնդիրը պետք է լինի համախմբել այդ ազգային ուժերին, ազգային օրակարգի ու պետական օրակարգի շուրջ։ Այսօր մենք տեսնում ենք, որ անհավասար պայքարը շատ ճիշտ ասեցին։ Ինքը միայնակ է, ընդդիմությունը մի քանի հոգի է։ Մեկը ասում է տերիպչի ճանապարհ է, մեկը ճանապարհ, միջանցքի բայց ճանապարհ։ Մեկն ասում է մեկը այս ձևա քվյարկում է, մյուսը սենց է քվյարկում, այս մեկը սենց է քննադատում, մեկը նրան է քննադատում։ Մենք պետք է հասկանանք, որ զոհասեղանին դրված է Հայաստանի անկախության հռչակագիրը, Հայաստանի անկախությունը, որովհետև Հայաստանի անկախության հռչակագրից հրաժարվել նշանակում է ընդունել Ալիևյան սահմանադրություն։ Ֆրանսիացի ժողովուրդը մի անգամ տենց սխալվել է, բայց Աստված նրանց բերեց
լավ դաշնակիցներ եւ Շարլ դե Գոլ։ Ֆրանսիան մեծ էր, Ֆրանսիան թեկուզ ձևական ուներ ռեսուրս, ուներ դաշնակիցներ, իդեմը Ստալինի, Ռուզվելտի, Չերչիլի։ Ես չգիտեմ, եթե մենք Աստված մի արասցե նաեւ գնանք որպես հասարակություն լեգիտիմացնենք այդ անկախության հռչակագրից հրաժարումը։ Մեզ քանի 10-ամյակ կամ 100-ամյակ պետք լինելու, նախ մի հատ խելքի գա, նախ մի հատ արժևոր այդ արժեքները, հետո մի հատ այդ արժեքների հիման վրա էլի ազգային պետականություն վերականգնել։ Բայց ինչ է կարծում դրանից հետո հնարավորություն կունենանք այդ 100 կամ 50 տարին ունենալ։ Ես կարծում եմ, որ կասկածի տակ է։ Դե համար եմ ասում, որ ես հիմա չեմ ուզում վատատեսական բան, բայց չեմ էլ ուզում կենացներ խմեմ։ Մարկանց տենում ես ընդդիմության դաշին կենացներ են խմում, այս էլ ցավը տանեմ։ Ինչի արդ է։ Լավ ալնելու, ես չեմ ուզում, ես ուրախ եմ, կարող է իրանց պլանների մասին ես չգիտեմ, կարող է, չէ, կարող է ես իրանց պլանների մասին չգիտեմ, իրանց ուժի մասին չգիտեմ, Աստված դա իրան կարողանան այս իրավիճակը փոխեն։ Բայց սա մի հոգու, երկու հոգու, երեք հոգու եւ 1-2-3 կուսակցության խելքի բան չի։ Եթե գազի փականը այս մարդիկ Արցախ են հասնել։ Այսօր կանգնում են ասում են Արցախը թոք ա եղել։ Այսօր կանգնում են ասում են անկախության հռչակագիրը, դա անկախության հռչակագիր չի։ Ականներ մեր ականներ մեր անկախության համար։ Դե եթե գազի այդ խողովակի այդ փականը 10 Ալիևի ձեռքը, այդ ռուբիլնիկ կոչվածը էլեկտրականության 10 Ալիևի ձեռքը։ Ես շատ հստակ ասեցի։ Դու դառնում ես արդեն գաղութ, ուրիշ ոչ մի բան։ Ես իմ գրառումներում դեռ տարիներ առաջ ասել եմ, Հայաստանը պետք է լինի կամ Ռուսաստանի դաշնակիցը, ընտրությունը մեզ չի, կամ Թուրքիայի վասալը։ Հիմա իրանք թե մեզ գավառ են ասում, թե գուբերնիա են ասում, թե ֆորպոստ են ասում։ Ես չեմ ուզում այդ բանավեճի մեջ մտնեմ։ Ես Նիկոլ Փաշինյանին 20 թվականի հոկտեմբերի 10-ին, երբ որ արտախորհրդանական ուժերի հետ հանդիպում ա եղել, մենակ ես չեմ եղել, մի 28-ի մարդ են եղել եւ Իշխանը Սաղաթելյան պարլամենտում այդ իմ խոսքը մեջ բերեց, ասեց, որ Շարմազանովը Փաշինյանին sense բան ասել։ Ես իրան դուրս գալուց վերջում ասեցի, պարոն Փաշինյան, շատ կոռեկտ։ Ասեցի, մենք նախկիններս մեզնից հետո թողել ենք երկու հայկական պետություն 42000 քառակուսի կիլոմետրով։ Դուք մտածեք, թե ձեզնից հետո ինչ եք թողելու ձեզնից հաջորդին։ Հիմա սա է, մենք ոչ մեկս չենք ասում լավ ա եղել, վատ ա եղել, մենք փաստերով ենք խոսում։ Եվ այսօր պետք է մարդիկ հասկանան, ախպեր նախկինին չեք ուզում, ջանդամին ուզեք, 25 հատ 18 հատ կուսակցություն կար։ Մենք էլ հանրապետական էլ ընտրություններին հետ ա քաշվել, ասլեք հանրապետական, չնայած մենք դրա հետ համամիջեք էլ նախկին ներկա, դրանք սխալ բաժանում է, լինում է ազգային ապազգային, լինում է պետականամետ պետականաքանդ, լինում է Արցախ պահող, Արցախ հանձնող։ Բայց համաձայնվում եք, որ այդ առումով Նիկոլ Փաշինյանը վիրտուոզ է, քարոզչական տրուկներ օգտագործելու եւ իրեն հաջողվել է հասարակությանը բաժանել նիկոլականների ու նախկինների, ով ընդդիմադիրը նախկինը։ Հիմա արդեն Ռուսաստանի կողմնակիցների, Ռուսաստանի շպիոնների, եկեղեցի հասկանում եք։ Դե հա, Ռուսաստանի հետ կապված ընդհանրապես Ռուսաստանը ինձ թվում է դառնալու է եւ երևի Անդրանիկ Թևանյանի գործը դրա ցուցիչներից մեկը կլինի, որ դառնալու է, եթե եղավ վատագույն սցենարով արտաքին թշնամու կերպար, այսինքն Թուրքիան, Ադրբեջանը դառնալու են բարեկամ, Ռուսաստանը դառնալու է թշնամի։ Տեսեք, տարիներ առաջ Փաշինյանը իր հարցազրույցներից մեկում նշեց, որ ռուսական ռազմական ներկայությունն է սպառնալիք Հայաստանի անվտանգությանը։ Դեռ տարիներ առաջ։ Այո։ Այսօր արդեն բացահայտ կառավարության ծրագրում հայ-ռուսական դաշնակցության հարաբերությունների մասին խոսք չկա։ Ինչքան ուզում է Փաշինյանը կանգնի ասի ընտրություններից հետո կգնայի Պուտինի հետ կխոսեի։ Դա կարևոր է ծրագրում նման բան արձանագրել, պարոն Շարմազան։ Ամենայն դեպս դա արձանագրում է, որ այլևս մենք դաշնակցության հարաբերություն չունենք, բայց դա կարևոր չի։ Բայց որ ՀԱՊԿ անդամ, դե յուրե ՀԱՊԿ անդամ պետության ղեկավարը ասում է ՀԱՊԿ-ից թող մեզ անեն, մենք երջանիկ կլինենք։ Դե յուրե եւ դե ֆակտո ԵԱՏՄ անդամ պետության ղեկավարը կանգնում ասում է, եթե նույնիսկ այս սաղ հարցերը լուծվի, մենք էլի նույն ձև ԵԱՏՄ-ին չենք վերաբերվի, կգնանք այլ ճանապարհով, այլընտրանքներ կպտրենք, վերին լարսի եսի ինչա դարել։ Մենք ինչ է, սա խնդրեմ է։ Հայաստանում տեղի ունենում արտաքին քաղաքական շրջադարձ եւ իրանք ԵՄ են ասում, ԵՄ չկա, ինչ ԵՄ։ Դե շատերը հավատում են, որ Եվրոպական միությունը Թուրքիան 99 շատերը հավատում են, շատերը 44 օր հավատում են, որ Նիկոլը հաղթելու է, մտնում Արցուն Հովանեսյան ամեն աստոր մտնում էր, ասում էր հաղթելու ենք։ Սաղ կպականներն էլ հետը հաղթեցին։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, ԵՄ-ն դա նույնիսկ Թուրքիան, որը 99 թվականից Թուրքիան ասոցիացիվ անդամ է, իրանք ոնց են ԵՄ գնում։ Տեխնացու 99 թվականից։ Թուրքիան ինչ են ընդունում, Էրդողանը լեզ վերջերս հայտնեց,
իր սրտի քաղաքական գործիչներն են, չէ՞, որ գիրքը դրել էր։ Ասես ջանդամ ընդունել, մեր համար ԵՄ-ն էլ առաջնահերթություն չի։ Ալիևը չի գնում, ԵՄ Էրդողանը չի գնում, Վրաստանին չեն ընդունում, այդ ո՞նց է գնալու ԵՄ։ Նույնիսկ ուկրաինացիներին, որ այդքան փառաբանում են, չեն ընդունում եվրոպական միություն։ Մալխասյան, եվրոպական շուկան պատրաստ չի, նույնիսկ ուկրաինական գյուղատնտեսական ապրանքները ընդունել։ Հունգարացիները, լեհերը, ֆերմերները միտինգ են անում ռումինները։ Նրանք միտինգ են անում, ասում, բա մեր ռումինացի բանի հունգարացի լեհ ֆերմերներն ասում, բա այդ ուկրաինական ապրանքը տանեք, մեզ ինչ եք թողալ, մենք ինչ ենք վաճառելու։ Հենց այնտեղ այն մի հատ մորքուրը կար, ես բաժակի մեջ ջեմը դրել էի, ասում հայկական ջեմ եմ առել, ու ցենց քարոշչական բան ենք անում Եվրոպային, Արևմուտքին Հայաստանը պետք է մի բանի համար։ Եվ ԵՄ անդամ երկրներից նախագահներից մեկը ասել էր, որպես դառնա հակառուսական պլազդար։ Վրաստանի ղեկավարությունը շրջահայաց գտնվեց, այդ կուտը չկերավ, առնվազն վարչապետ Գախոկիձեն, չէ, Կոբախիձեն ներողություն, Կոբախիձեն մի քանի անգամ հայտարարեց, որ Արևմուտքը նրան առաջարկում է երկրորդ ֆրոնտ բացել իրան չարեցին։ Բաց տեքստով էլ ասեց, բաց տեքստով ասեց, չէ։ Թե պարզ անդե չի եղել, ստեղ են անում։ Կամ որ Եվրոպական միության գնալու այդ երազանքի փաստաթուղթը, որ ընդունում էին, դրա պլյուսը ո՞րն էր Հայաստանի համար։ Չգիտեմ։ Որ մարտիկ հազարավոր տոննաներով գյուղատնտեսական ապրանքները չկարողանան իրացնել եւ պարտադիր ինքնիշխանություն չի, որ չեն կարողանում վաճառել։ Դե ինքնիշխանությունն այն կլի, որ Ադրբեջանը 240 կիլոմետրից դուրս գա օկուպացիան։ Ինքնիշխանությունը այն կլինի, որ Ադրբեջանը չասի Նիկոլ Փաշինյան սահմանությունը պետք է փոխես, Քիթ Ալիևը չմտցնի Հայաստանի ներքին գործերի մեջ։ Դե կասեն, դե լոլիկով ինքնիշխանությունը այն կլիներ, որ Նիկոլ Փաշինյանը Ալիևը ոնց որ ասեց Արցախը Հայաստանը եւ վերջ, հիմա պետք է գնացի Ղարաբաղը Ադրբեջանա։ Գնաց ասեց Ղարաբաղը Ադրբեջանա։ Դրա ինքնիշխանությունը ո՞րն է։ Հայաստանը դնում են ոչ միայն քաղաքական, ոչ միայն անվտանգային, այլ նաեւ տնտեսական կախվածության մեջ, էներգետիկ կախվածության մեջ թուրք-ադրբեջանական տանդեմից դա խոսում են բանից, ուրախանում են, որ ադրբեջանական դա դիվերսիֆիկացիա չէ։ Երբ որ Թուրքիա, Ադրբեջան, Հայաստանը մտցնում ես, ցավը տանեմ, մի բան պետք է հասկանանք։ Այստեղ առանցքային բանը հետեւյալն է։ Թուրքիան եւ Ադրբեջանը մեզ համար սպառնալիք են, թե սպառնալիք չեն։ Չէ, ասում են սպառնալիք։ Դե համար սպառնալիք չեն։ Նույնիսկ թշնամի հակառակորդ տերմինը իրենք չեն օգտագործում։ Ասում են արդեն եղբայրական բանով, բանակը մեր երեխաներով ովքեր են սպանել։ Թուրքական բայրակտարները չեն սպանել։ Նիկոլ Փաշինյանն ասել, որ Նիկոլ Փաշինյանը չէր ասում, որ Թուրքիան վերադառնում է Հայաստան շարունակելու հայոց ցեղասպան ավարտին հասնելու հայոց իրանք ինքը չէր ասում։ Դե ասում այն ժամանակ դաշնակ եմ եղել, հիմա ինչ եք ընկել հետևից։ Որն է գառանտիա, որ Հայաստանը աստված չանի կործանելուց հետո միտեղ էմիգրացիան չի ասի այն ժամանակ սխալվեցի։ Դե կասի իսվինի դրուկ տենց ստացվավ, հիմա ես ինչ անեմ։ Դե մենք էլ հասարակության հետ ենք խոսում, ասում ենք, քանի որ այս մարդը աղետից հետո բերում է վերջում ասում է այն ժամանակ սխալվել եմ, չկա երաշխիք, որ մի քանի տարի հետո ավելի մեծ աղետ բերից հետո չի ասի դե սխալվել եմ չթողայիք։ Շնորհակալություն պարոն Շարմազանով, ես հիշեցի ձեր ձևակերպումը Հայաստանի աբակայի հետ կապված, եթե սա շարունակես քաղաքականությունը, ասել էիք ասեցիք իմ հեծորություն թուրքական ֆուրերի համար պրախադնոյ դվոր ստայանկա, հա։ Ճիշտ ասած չափազանցություն թվաց ինձ գնահատակը։ Դե դա 2-3 տարի առաջ էր, այդքան հեռու չէր։ Դա ասել եմ դեռևս 21-ի հանրապետականի համագումարում, 5 տարի առաջ։ Հա, երևի ավելի ուշ էլ կրկնել եք այդ ամեն ինչը, բայց իրոք շատ դաժան է, որ գիտակցում ես, որ այդ հեռանկարը իրոք կարող է սպառնալ մեզ։ Սպասարկող պետություն ընդհանրապես իրենց բան չներկայացնում։ Որպես նախկին պետական պաշտոնյա ես Թուրքիայի դեմ ոչ պատերազմի կոչ եմ անում, ոչ թշնամանքի կոչ եմ անում։ Ու որևէ մեկը չի արել։ Ես խելքից պատուհաշ եմ, որ նման ոչ էլ պահանջներ ենք ներկայացնում։ Մենք պարզապես ասում ենք, որ Թուրքիան Ադրբեջանի մերձավոր դաշնակիցն է եւ մեզ համար սպառնալիք է։ Մենք պետք է զգուշորեն շփվենք թուրքերի հետ։ Մենք պետք է հասկանանք աշխարհակաղակականությունը եւ հասկանանք, որ թուրքական քաղաքական վերնախավում նրանց խորքային պետության մեջ Հայաստանի Հանրապետությունը որպես դե ֆակտո անկախ պետություն, որպես գործոն անկախ գոյություն չունի։ Եվ ինչքան էլ ուզում է պարոն Փաշինյանը, իր թիմակիցները ասեն սա խաղաղության խաշմերուկ է, տրիպ է, էսա, այնա, անունից բովանդակությունը չի փոխվելու։ Այս ճանապարհը
իսկ իրականում միջանցքը, որտեղ կա հստակ միջանցքային տրամաբանություն, ըստ իմ կարծիքի եւ ըստ բազմաթիվ հետազոտողների, դա թուրք-ադրբեջանական դարավոր երազանք է, որպես պատմաբան ասեմ, որ դեռևս 1918 թվականին Խալիլ Փաշան, Վեհիբ Փաշան 18 թվականի հունիսին Բաթումի հաշտության կոնֆերանսում Ալեքսանդր Խատիսյանին ասել է, որ դուք կանգնած եք մեր ճանապարհին դեպի Բաքու։ Երբ որ դուք Զանգեզուրում եք եւ Ղարաբաղում եք, դա ասել է Վեհիբ Փաշան։ Իր հուշերում գրել է Հայաստանի նախկին վարչապետ Ալեքսանդր Խատիսյանը։ Վրացյանն էլ ասել։ Այո, Վրացյանն էլ է ասել, բայց Խատիսյանը իր գրքում դա հստակ է, որտեղ պատվիրակության ղեկավարը այն ժամանակ ինքն էր։ Հունիսին։ Այսինքն ոչ մի բան չի փոխվել։ Էլ չեմ ասում Սուլեյման Դեմիրել է Սյունիքի այս հատվածը անվանում էր անիդեալ սեփ։ Էլ չեմ ասում, որ Աթաթուրքն է դրա մասին խոսում։ Դե թուրքական Եվ երազանքների այդ իմաստով սա իրանց երազանքն է։ Հիմա որ sense գովում են ասում են այս ճանապարհը մեզ ինչին է պետք։ Չգիտեմ։ Ճանապարհ են ուզում։ Ասեմ տեղը։ Խոսով Հարությունյանն էլ է դրա մասին խոսում շատ, ես էլ եմ դրա մասին տարիներ առաջ ասել։ Երևան, Դիլիջան, Իջևան, Ղազախ, Բաքու ճանապարհն է կամ տենց հակառակ գանք ավելի մոտ Ռուսաստանի հետ կապ Ռուսաստանի կամ այս կողմից էլ գնալ դեպի եթե Թուրքիայով են գնում, այս կողմով գնա։ Թե Զանգեզուր Ասյունիքով ճանապարհը։ Հետո տեսնենք քանի 100, եթե ոչ 1000 կիլոմետրի վնաս են տալի։ Եվ քանի կիլոմետր, այդտեղ շատ կարևոր է նաև համաչափությունը։ Երկաթգիծը քանի կիլոմետր անցնում է Հայաստանով, քանի կիլոմետր անցնում է Ադրբեջանով։ Այդտեղ Ադրբեջանով ասում է 700 քանի կիլոմետր, կարծեմ, այդտեղ ասում է 50 կիլոմետր էլ չկա։ Իսկ երբ որ համաչափությունը հստակ է, այդտեղ կարող ես արդեն տնտեսական շահի մասին խոսել։ Իսկ իրաց բերած փաստարկները, որ սա թեկուզ տնտեսական, այն բացի նրանից, որ սա թուրք-ադրբեջանական պրոյեկտ է, ասեցի պանթուրանական երազանք է, եթե զուտ նայեք տնտեսական առումով, այդ տնտեսական առումով կառուցված երկաթգիծ կա, դե մի քիչ ներդրում ես անում, այսինքն Դիլիջան, Իջևան, Ղազախը ավելի մոտ է, ավելի շահեկան է, ավելի տրամաբանական է։ Բայց դա Թուրքիային եւ Ադրբեջանին ձեռնտու չի, դրա համար ասում են սա է մեզ պետք, ստեղ էլ այսօրվա իշխանավորները դա կրկնում են։ Շնորհակալություն, պարոն Շարմազանով, հյուրընկալվելու համար, հետաքրքիր զրույցի համար, կարծում եմ, որ մեր մռայլ կանխատեսումները իրականություն չեն դառնա եւ Աստված մեծ է։ Բայց ռուսը ասում է, «Նավոգը надеется, но сам не плашает»։ Բայց ինչ որ բան պետք է անենք, որ խավարը փոխարինվի լույսով։ Այսքանը հարգելի դիտողներ, հիշեցնեմ, որ այսօր ես հյուրընկալել էի ՀԿ գործադիր մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովին, զրուցում ենք Հայաստանում ստեղծված իրավիճակից, հնարավոր զարգացումներից, մռայլ հեռանկարներից եւ դրանք կանխելու միջոցներից։ Հետևեք մեզ MAG-TV-ին, մենք եթերում կլինենք մի քանի օրից եւ կփորձենք ներկայացնել իրականությունը, մեր իրականությունը այնպես ինչպես կա։ Այսքանը կհանդիպենք։